Սամվել Կարապետյանը քաղբանտարկյալ է, հալածվում է այս իշխանությունների կողմից ամբողջությամբ ապօրինաբար, եւ այն, ինչ տեղի է ունենում Սամվել Կարապետյանի նկատմամբ, դա մեզ համար անընդունելի է, դատապարտելի է եւ շատ ուղիղ հալածվում է հայկական եկեղեցու եւ հայկական ինքնության կողքին կանգնելու համար։ Իսկ ինչ վերաբերում է մեր ձևով շարժմանը, մենք շատ դրական ենք վերաբերվում եւ հույս հայտնում, որ նոր ձևավորվող շարժումը ընդդիմադիր դաշտում կունենա իր տեղը եւ դերը։ Ինչպիսի վարչապետի թեկնածուով հանդես կգան, ինչպիսի ծրագրերով, դա արդեն այլևս մեր որոշելիքը չի։ Ես վստահ եմ, կա հավաքված թիմ, ունեն ծրագիր եւ հանրությանը համապատասխան առաջարկներ կանեն եւ ըստ իրենց դիրքավորման էլ մեր քաղաքացիները կորոշեն ում ինչ քվե տալ։